Բայց ես ուզում եմ ընդգծել նաև, որ երեք ես մի քանի ժամանակ հատկացրի անձամբ կարդալու քաղաքացիների Facebook-յան էջին ուղված նամակները, եւ ես կարող եմ ասել, որ այս պայի դրությամբ մենք ունենք որոշակի մի քանի խումբ խնդիրներ։ Առաջինը, մարդիկ համատարած, եթե ոչ համատարած, շատ մեծ թվով մարդիկ չեն, որ իրենք տեղյակ չեն, որ իրենք հանդիսանում են այս կամ այն ծրագրի շահառու տեղեկացվածության պրոբլեմ ունեն, եւ սա կարծում եմ պետքա մեզ ազդակ լինի, որ մենք զանգվածային լրատվության միջոցներով, սոցիալական ցանցերով բավարար չափով չենք լուսաբանում, թե որ միջոցառումը կոնկրետ որ խմբին է վերաբերվում եւ ինչ պետք է անի քաղաքացին այդ աջակցությունից օգտվելու համար։ Եվ ես կառավարության հանրային կապերի եւ տեղեկատվության վարչության ՊՕԱԿ-ի տնօրենն է ներկա, ես ձեզ հանձնարարում եմ, որ շատ ակտիվոր են։ Էլի ասում եմ, հարգելի գործընկեր, այս թեմային մի քանի անգամ նախկինում անդրադարձել եմ տարբեր առիթով։ Եթե մենք մի հատ տեսանյութ ենք հրապարակում, որը ունենում է 50,000 կամ 100,000 դիտում, կամ թեկուզ 200,000 դիտում, եթե մենք համարում ենք, որ դա լուսաբանել ենք, դա լուսաբանում չի, լուսաբանում ունենա, երբ որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի տեղյակ է, պոտենցիալ բոլոր շահառուները տեղյակ են, եւ մենք ունենք բոլոր հնարավորությունները յուրաքանչյուր մարդու մանրամասն իրազեկել, թե կառավարության որոշման հետ ինքը ինչպես է առնչվում, եւ այնտեղ է, որ ինքը, որտեղ է, որ ինքը պետք է անի գործողություն ծրագրից օգտվելու համար, եւ որտեղ է, որ ինքը չպետք է անի գործողություն, այլ ծրագրից օգտվելու համար։ Մասնավորապես բաժան էլեկտրաէներգիայի, գազի հետ կապված միջոցառումներում քաղաքացին ոչ մի գործողություն պետքա չանի։ Կառավարությունը արդեն իրենց գումարները կփոխանցի իրենց բաժանորդային հաշիվներին եւ իրենց մոտ կձևավորվի, նրանք ովքեր նախկինում վճարել են, կձևավորվի կանխավճար։ Այսինքն բոլոր ծրագրերը պետքա մանրամասն եւ այս ընթացքում ամենօրյա ռեժիմով լուսաբանվեն, ցույց տրվեն կոնկրետ օրինակներ, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն, թե ինչա կատարվում։ Ես երեկոյան տասնյակ մարդկանց հղումներ եմ ուղարկել, իրենց օգնել եմ, որպեսզի իրենք անձամբ մտնեն եւ գնան իրենց գործողությունները անեն, բայց այս ընթացքում նաև անձամբ պարզել եմ եւ համոզվել եմ, որ մեր մոդուլները ցավոք սրտի միշտ չի, որ բավարար չափով եւ ճշգրտությամբ աշխատում են։ Պարզա, որ մենք միջոցառում ենք ընդունում առավել եւս սոցիալական այս ծանր վիճակում 100 հազարավոր մարդիկ միանգամից բան են անում, մտնում են եւ փորձում են այնտեղ ստուգել իրենք շահառուն եւ շահառու թե շահառու չեն, սա կանխատեսելի իրավիճակ է, եւ երբ որ մենք որևէ ծրագիր գործարկում ենք, մեր տեղեկատվական տեխնոլոգիաների մեր մասնագետները պետք է նախապես այդ հաշվարկը անեն եւ կառուցեն համակարգեր այնպես, որ այդ համակարգերը աշխատանքի ընթացքում չխափանվեն։ Մասնավորապես Տիկին Բաթյան, երեք պրոբլեմ կար 9-րդ միջոցառման դիմումի այդ էլեկտրոնային մոդուլը հետ կապված, այդ խնդիրը լուծված է, թե լուծված չի։ Պարոն վարչապետ, 9-րդ միջոցառման սպասարկող տեղեկատվական համակարգը, ենթահամակարգը ստեղծվել է 4 օրում եւ ապրիլի 14-ին գործարկվելուց հետո 40 ժամվա ընթացքում ընդունել է 264,801 դիմում, այսինքն եթե մենք ուղղակի բաժանում ենք րոպե, այսինքն րոպեում 110 դիմում։ Դրանցից 70,874-ը հաջողությամբ ընդունվել, այսինքն մարդիկ ճիշտ են լրացրել տվյալները, իսկ 112,000-ը տվյալների սխալ լրացման պատճառով խնդիրներ են եղել։ Մենք հնդացս նաև թեթևացրել ենք, փորձել ենք հասկանալ, որտեղ է խնդիրը։ Մարդիկ տարբեր պատճառներ կան, մարդիկ ուղղակի չգիտեն ինչպես լրացնել, թեև մենք նաև ուղեցույցն ենք մշակել եւ հրապարակել, ինչպես նշեցիք, դա 11 կետից բաղկացած ուղեցույց է։ SMS-ի միջոցով միանգամից գալիս է կոդը եւ իրենք պետք է լրացնեն։ Այստեղ նաև խնդիր կա տարբեր բազաների հետ համեմատելու, այս հարցը
3 որոշակի հատվածով լուծել ենք, հիմա նորից լուծում ենք եւ հիմա առանձին խմբով նաեւ աշխատում ենք մերժված դիմումները վերլուծելու եւ հասկանալու թե որոնք են դրանց պատճառները, բայց ինչպես արդեն նշեցի, դրանք տվյալների ճշգրտության պատճառ են, այսինքն լրաց ճիշտ լրացնելու։ Այս ուղղությամբ մենք բոլոր տեղեկատվական հարթակները օգտագործում ենք, իհարկե դա երբեք ավելորդ չի լրացուցիչ անգամ օգտագործել, բայց անընդհատ հարցազրույցներ տալիս ենք, հեռախոսակապով մարդկանց աջակցում ենք դա լրացնել եւ նաեւ այսօր արդեն լրացուցիչ եւս մեկ խումբ ենք ձևավորելու, որը ուղղակի կօգնի մարդկանց հեռախոսով աջակցելու, թե որը ինչ պիտի լրացնի։ Կան քաղաքացիներ, որ շատ պարզ տեղեկատվության կարիք ունեն, իհարկե, օրինակ ինչ է ՀՑՀ-ն, սոցիալական քարտը եւ այլն, այս ուղղությամբ եւս հնարավորինս պարզ ու մատչելի ներկայացնել։ Դե տեսնում եք, այդ նշանակում է, որ մեր լրատվական համակարգը չի աշխատում։ Եթե այդ ՀՑՀ կոչվածը սկզբունքային նշանակություն ունի նրանով, նրանում մարդը կարողանա ճիշտ լրացնել դիմումը թե չէ, ամեն հիմա օրինակ ասենք կներեք, բայց ես չգիտեմ ՀՑՀ-ն ինչ է, մյդ ասեք ՀՑՀ-ն ինչ է։ Ասենք ներկաներից ով համոզված եք, որ ես ասում եմ, ես չգիտեմ ՀՑՀ-ն ինչ է։ Եվ եթե մենք միջոցառում ենք անում, որովհետեւ ՀՑՀ-ի բացվածքը իմանալը սկզբունքային կարևոր է, ուրեմն մեր պետք է ուրիշ բանով չզբաղվենք, տեղեկատվության պոակ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի իմանա ՀՑՀ-ն ինչ է, ՀՎՀ-ն ինչ է, ԵՄՅՍ-ն ինչ է, ԵՄՅՍ-ն ինչ է։ Այսինքն 100 000 մարդ պետք է զանգի, դուք 100 000 մարդու պետք է ասեք, գիտեք ինչ, Չէ, մենք ուղեցույցում նախ նշել ենք, այսինքն այդ դաշտերը, որտեղ որ կայքը մտնում են լրացնելու, այդտեղ կա։ Բացի այդ, տարածել ենք առանձին հրապարակումներ, ինչ է ՀՑՀ-ն եւ այլն, բայց մենք հիմա նաեւ քննարկում ենք ուղղակի։ Եթե Շահառուն չգիտի, դա ինչ է, ուրեմն նշանակում է, դա չեն կարել այնպես, որ ինքը իմանա։ Այդ այն նույն պատմությունն է, որ այն ինչի մասին էր, օնլայն բանկինգի կամ չգիտեմ մյուս տեխնոլոգիաներից օգտվելու, որ ես էլի այս դահլիճում մի քանի անգամ առիթ ունեցել եմ դրան անդրադառնալ։ Ասում ենք, հա, արել ենք, հոլովակին կարել, դրել ենք Facebook-յան էջում 7300 հոգի էլ նայել, 125 հատ էլ լայք ունի։ Մենք արել ենք, մեր գործը այդ չի, որ ուղղակի անենք, բան կատարողական ստորագրենք, դնենք, այն մեր գործն է նա, որ մարդուն անհրաժեշտ տեղեկատվությունը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ գումարը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ աջակցությունը հասնի մարդուն։ Իսկ մենք այսօր միջոցառումները ընդունել ենք, ասել ենք, որ մենք քաղաքացի ձեզ SSSS պարագաներում օգնում ենք, բայց մենք այսօր խնդիր ունենք այդ օգնությունը ժամանակին եւ արդյունավետ տեղ հասնելու գործում։ Եվ հետևաբար բոլոր ուժերը պետք է կենտրոնանան տեղեկատվական համակարգը, սոցիալական ապահովության համակարգը, տեխնոլոգիական համակարգը, ամբողջ ուժերը պետք է դրվեն դրա վրա, որ կարևոր է, որ այդ աջակցությունը այս իրավիճակում րոպե առաջ հասնի մարդուն։ Եվ մենք արդեն հիմա արդեն ստիպված ենք հրապարակային սա քննարկել, աշխատանքային ռեժիմով արդեն 5-6 անգամ քննարկել ենք այս հարցը։ Պարոն Գրիգորյան, ես էլի կրկնում եմ, ամեն օր 2 ժամը 1 անձամ դուք ստուգեք, ոնց է աշխատում համակարգը, ինչ է արվում այս հանձնարարականները կատարելու ուղղությամբ։ Այսինքն այդ օգնությունը մենք չենք որոշումը ընդունում, որ ուղի եթերում ասենք, վայ, որոշում ընդունեցինք, մարդկանց օգնեցին։ Դա նրա համար է, որ այդ օգնությունը գնա մարդկանց տեղ հասնի րոպե առաջ։ Եվ հետևաբար ամբողջ պետական համակարգը պետք է ծառայի այդ նպատակին, որ օգնությունը մարդուն տեղ հասնի րոպե առաջ։ Պարզա խնդիրը։ Եթե խնդրեմ, խնդիրը պարզ է, պարոն վարչապետ, ուղղակի զուտ հավելեմ, որ նաև ձեր ուղարկած նամակները, որ նաև forward եք անում, փաստում են այն մասին, որ եթե մարդը կարողանում է նաև իր ՀՎՀ-ն ուղարկել վարչապետի էլեկտրոնային փոստին, եթե շատ ցանկանա, ապա նաև կկարողանա դա լրացնել, այսինքն ես նամակներ եմ ստանում, որոնք որ դուք եք ուղարկում, որտեղ մարդիկ ձեզ խնդրում են դա անել, այսինքն այդ տեղեկատվությունը միանշանակ չի, որ հասանելի չի, մարդիկ պարզապես շատ հաճախ կարդում են եւ չեն ուզում նաև ընկալել, որ իրենք կամ շահառու չեն, կամ պարզապես լրացուցիչ աշխատանք կանելու, միանշանակ ընդունում եք ձեր
դրված խնդիրները եւ լրացուցիչ ռեսուրսներ կներգրավենք այդ խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ։ Իսկ մեր 8-րդ միջոցառման շրջանակում էս պայն արդեն քանի մարդա, որ գումարը ոչ եթե նույնիսկ չի ստացել, կարողա ցանկացած պահի գնալ եւ ստանալ բանկից։ 9-ի մասով էլ ասեմ, հետո անցնեմ 8-ին, 9-ի մասով այսօր արդեն կփոխանցենք 20,000 երեխայի գումար, այսինքն վաղը կլինի առաջի վճարում 9-րդ ծրագրով, եւ դրանից հետո ամեն դիմումից հետո 3 օրվա ընթացքում, երբ որ հաստատի, դա կունենա 8-րդ ծրագրով 44,698 անձի փոխանցված է գումարները, դա կազմում է 3,064,000,000, դրանք հասանելի են բանկում։ Ես նշեմ, որ դրական որոշումը կայացնելուց հետո, երբ ավտոմատ կայացում է, այս մասին նաև SMS է գնում քաղաքացուն, բայց դա արդեն երբ վերջնական ինֆո հաստատումը կլինի, այդ իմաստով պետք է նաև քաղաքացիները ուշադիր լինեն, բայց այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական քարտի համարներն են ուղարկել, նրանք արդեն ստացել են այս գումարը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ օրինակ 9-րդ, 8-րդ միջոցառումներով եւ նաեւ 4-ով, 6-ով, 7-ով հնարավոր է, որ համակարգը մերժի իրանց այն պատճառով, որ իրենց տվյալները դեռ ներբեռնված չեն։ Այսինքն հնարավոր է, որ օրինակ քաղաքացին ունի 3 երեխա անչափահաս, ինքը չի աշխատում, այսինքն համուսիններով չեն աշխատում կամ միայնակ մայր է, եւ այս պահին եթե համակարգը մերժում է, այդ նշանակում է, որ դեռևս իր տվյալները չեն ներբեռնված համակարգի մեջ։ 4-րդի եւ 7-րդի դեպքում դիմումի խնդիր չկա մերժման, քաղաքացին կարող է իր անունը չգտնել պարզապես, սա նշանակում է, որ այո, դեռ լրացված չի ցանկը, եւ այստեղ մենք լրացուցիչ ցանկերի կարիք ունենք, որոնք պիտի ստանանք ու լրացնենք։ Իսկ 8-ի եւ 9-ի դեպքում դա այո, կարող է տեխնիկական լինել, այսինքն կարող է 5%-ը տեխնիկական խնդիր է, 5%-ը բազաների հետ կապված անճշտություն կարող է լինել, եւ 90%-ը պարզապես սխալ լրացնելու, բայց ես հավելեմ, որ մերժված դիմումները եւս մենք քննարկելու ենք, այսինքն գտնելու ենք դրանց պատճառը, հետադարձ հեռախոսահամարներով կապվելու ենք քաղաքացիների հետ, եւ բոլոր այն դեպքերում, որոնք դրանք ուղղակի տեխնիկական խնդիր կլինեն, դրանք բնականաբար կվերականգնվեն։ Այսինքն մենք կարողանանք երաշխավորել, եթե մարդը մեր սահմանած կանոն ներով շահառու է, ինքը եթե ոչ այսօր, այո, անպայման, վաղը չէ մյուս օրը կստանա այդ գումարը անպայման, այո, եթե համապատասխանում է ծրագրերի չափանիշին։ Շատ լավ, եւ հիմա քանի որ այլ նախագծեր ունենք, ես կարծում եմ, որ մենք